Varazatumbi tarat cum lele TPI, merstora bajanumnere hoțele în Hakarakorti Martakan Uhatir vor închele Irani tarat cum. Pașpanucean banac în gâțume vor voci mimitum na voruțiun cica. Adrbejani s-a înzazerțat Martakan Gorțoguțiune în tanumen Irani Sahmanin șat mod. Evnuman de pierna husapelien. Nim Karticov, Varskastan, Patashan Arzagan, Gata, Evna Hort Orinel, Adrbejanagan, Sparazenuțian. Eli gortatutyunը եղել էր միտիտմամբ թե պատահմամբ թե չգիտեմ ըստ իրավիճակի որից տուժել էր էլի Պարսկաստանի տարածքը Հակարակորդի զինվորների դիակների մեծ մասի գրպաններում եղել են ներարկիչներ այսինքն հակարակորդը պատերազմի ուղարկում իր զինվորներին թմրեցված վիճակում Սա միանշանակ ռազմական հանցագործություն է Հետախուզական հաջորդ փաստը թշնամու բանակի զինվորների ազգությունն է նրանց մեծ մասը ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ են Միայն մի ուղությամբ 148 լազգի զինվոր է զոհվել ազգությամբ լազգի զինվոր է զոհվել Մի քանի 100 զոհեր կան Թալիշ ազգությամբ Թալիշ զինվորների շրջանում ինչը ըստ մեր հետախուզության տվյալների լուրջ դժգոհություն է առաջացրել Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնությունների մոտ Մարտական գործողությունները շարունակվել են գիշերը, բայց ոչ ինտենսիվ։ Հակարակորդը վերախմբավորումներ էր կատարում, նրա բոլոր հարձակողական գործողություններն անհաջող են եղել։ Մեն զոհերը հակարակորդի 350-360 զինծառայող, վիրավորները մոտ 600, խոցվել է 3 ուղղաթիռ, ներառյալ վերջին նշվածը, մոտավորապես 15 միավոր տարբեր տեսակի զրահտեխնիկաներ, տանկեր, ՀՄՄ-ներ եւ այլն, 1 Սմերջ Կայան եւ 6 ԱԹՍ, որից 2-3-ը մոտավորապես կեսգիշերի սահմաններում։ Պաշտպանության նախարարության տվյալով լուսաբացից վիճակը նորից թեժացավ, ակտիվ կիրառվում է հրետանի։Օրվա ընթացքում հայկական զինուժի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները հարավային եւ հարավարևելյան ուղություններով խոցել են հակառակորդի 3 ինքնաթիռ ու եւս 1 ուղաթիռ։ Այս անգամ խոցված ուղաթիռն ընկել է պաշտպանության բանակի վերահսկողության տարածքում։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։